Բարև ձեզ, փաստերի ստուգման նվիրված փաստացի խմբի վիդեո դասերի շրջանակում, այսօր ձեզ օրինակներով ցույց կտանք, թե ինչպես արդյունավետ և թիրախային որոնել Google-ում։ Կսկսենք ամենատարական գործիքներից։ Որոնման դաշտում գրում եք ձեզ հետաքրքրող բառը կամ բառերը։ Տվյալ դեպքում մենք գրենք Սերգեյ Փարաջանովի անունը։ Եվ կտեսնենք որոնման արդյունքները։ Եթե ցանկանում եք տեսնել Փարաջանովին առնչվող լուրերը, ապա պետք է սեղմեք նորությունների վրա։ Եթե լուսանկարները, image-ի վրա, եւ այդպես շարունակ։ Եթե ցանկանում եք տեսնել Փարաջանովին առնչվող նյութեր կոնկրետ ժամանակահատվածում, ապա պետք է սեղմել վերևի աջ անկյունում գտնվող գործիքներ, tools բաժնի վրա, այնուհետև այստեղից ընտրել ձեր նախընտրած ժամանակահատվածը։ Օրինակ վերջին մեկ շաբաթը, մեկ ամիսը կամ մեկ տարին։ Բացի այդ օրացույցը հնարավորություն է տալիս ինքնուրույն ընտրել նախընտրելի ժամանակահատվածը։ Այսօրվա դասի համար այսքանը։ Հետևեք փաստացի Facebook-յան խմբին, եթե հավանեցիք այս տեսանյութը, ապա սեղմեք լայքի կոճակը և տարածեք։